Իրանց հարցրեք, թե ձեր հետագա գործունեությունը ոնց է ծավալում։ Ո՞վ է ձեզ ասել, որ մենք մեզ ասել են, որ մենք արգել ենք ասել։ Հագիրս մեզ ուշացած է, ձեզ են ասել։ Եթե ձեզ չեն ասել, մենք գնում ենք։ Մենք ասել ենք, մեզ կանչել են լուսաբանելու վարչապետի այցի Եռաբլուր։ Չեն կանչել լուսաբանելու վարչապետի այցի միջև աստիճաններ, հասկանում եք, դրանք տարբեր բաներ են։ Համար նախատեսված տեղում։ Հետ եկի։ Դուք էլ մեր ծառայությունը մի արգել է։ Դուք հասկանում եք, որ Եռաբլուրում ոչ ոք ոչ ոքի ազատ տեղաշարժումը իրավունք չունի։ Մենք մեր ծառայությունը։ Խնդրում եմ, ոչ ոք ոչ ոքի ազատ տեղաշարժումը։ Բայց մենք ձեզ չենք արգելում ձեր ծառայությունը։ Չորտ իշխանություն եք մեր գործն եք Ախր մենք էլ ենք մեր ծառայությունն ենք անում։ Հետո ասել որ ձեր ծառայությունը ավելի լավն է, քան թե մեր։ Ասեք ումից է դրամաստացը հաստատում եք դանդաղ բարոն ավարտել։ Ոչ մի հարց չես պատասխանում։ Մեր չէ պատասխանում էլի։ Թե չէ միջև այդ կարում եք պատասխանել հիմա։ Հարգարժան լրագրողներ, խնդրում եմ մտեք ձեր նախատեսված հիմքը ասել պետական մակարդակով անցկացնում է միջոցառում։ Լրագրողներին հրավիրել են լուսաբանելու վարչապետի այս ինչի է խանգարում, մենք ոչ մեկ չենք խանգարում։ Մենք խանգարում ենք, ինչու՞ չեք թողում դե առաջ։ Մենք հիմա խանգարում ենք նախորդ տարիներին ա եղել։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասեք դրապական միջոցը ձեր դրապականի պետքի նոր ձեզ հրավիրել են ասել։ Մենք քո վարչապետի աշխատակազմն ա Եկեք ձեր տեղ։ Վարչապետի աշխատակազմն է ինձ։ Գիտե Եռաբլուրի տարածք լրատվական պետինը չէ եւ մենք կարող ենք ասել վարչապետի աշխատակազմն է։ Գիտե բաններ
աշխատականը պետինը չէ եւ մենք կարող ենք աշխատականը հրավիրել երաբլու լուսաբանելու հիմա ես շատ ուրախ եմ շատ ուրախ եմ համեցեք կա որ ասեք ձեր տեղը խնդրում եմ խնդրում եմ ձեր ոչ մեկ չի խոչընդում խնդրում եմ Չեք խոշնդատում, իսկ ինչ է գանում այս պահին։ Դա դե ուրեմն դա խնդրում է։ Ո՞վ է որոշել, որ սա է մեզ համար սահմանված վայրը։ Խնդրում եմ ձեզ համար նախատեսված վայր։